Առաջարկում եմ մոտենալ այդ մամուջանյանին, հասկանալու համար, թե ինչ է կատարվել, արդյոք տեղյակ են, թե քանի քաղաքացի է բերման ենթարկվել։ Մամուջանյան, մենք ուղիղ եթերում եմ, խնդրեմ նախ մեկնաբանել այս տեղի ունեցածը հերթական անգամ։ Նախ տեղի ունեցածը մեկնաբանել կարելի է արդեն վախի նոպա, որտեղ այլ կերպ անվանել սա հնարավոր չի։ Փաշինյանի ռեժիմը վախի նոպայի մեջ է։ Նոպաները իր համար նորություն չեն, բայց հիմա արդեն այլ դրսևորում են ստանում, որովհետև կառավարության շենքի մոտ խաղաղ ակցիա իրականացնող քաղաքացիներին ուժով բերման ենթարկելը այլ կերպ նախաձեռնել հնարավոր չի։ Միջառուս ես շնորհակալ եմ դրա համար, որովհետև դա հոյակապ ցուցիչ է մեր քաղաքացիների համար, որ հասկանան, որ այլևս անկասելի է այն փոփոխությունը, որը մենք բերում ենք։ Այս բաժնում, Շենգավիթի բաժնում բերման են ընդգրկված երկու երիտասարդներ, Երևանի եւս երկու բաժանմունքում գումարային շուրջ 20, ես հիմա դա դրա ճշտելու գործընթացի մեջ եմ, քաղաքացիներ բերման են ընդգրկված։ Հենց նոր իմ գործընկեր Աննա Մկրտչյանը ինձ տեղեկացրեց, որ Մալացիայում բերման ենթարկվածներին անհրաժեշտ է բժշկական օգնություն, շուտով կտեղափոխեն ամենայն հավանականությամբ հիվանդանոց։ Իմ տեղեկություններով բերման ենթարկվածը աղջիկ է, տեղում է նաև պատգամավոր Աննա Մկրտչյանը, նաև արկայն բերման ենթարկվածներ աչափնյակ է, այսինքն Մաշտոցի ոստիկանական բաժանում, սա է իրավիճակը։ Համանջան, օրը առաջ եւս հանմանատիպ ժողովի դրանքի ոստիկանները բռնի ուշքի առաջով քաղաքացիներին բերման են ենթարկել։ Դուք մեզ հետ հույսում նաեւ ասի, որ մեքենաներ էին ջարդել։ Այս մասով ինչ փորում է ոստիկանություն դիմել է կոնկրետ այդ մի դեպքով, ճիշտ ասած տեղեկություն չունեմ, բայց գիտեմ, որ բոլոր այն դեպքերում, երբ ոստիկանությունը կիրառում է անհամաչափ ուժ, մեծավ մասամբ ներկայացվում են հաղորդումներ եւ մենք հետամուտ կլինենք, որպեսզի իրականացվի ծառայական քննություն։ Ես դիմում եմ ոստիկանական համակարգի արժանապատիվ ոստիկաններին, սպաներին եւ շարքայիններին, պետք չի կապիտուլանտի դավաճանության մասը դառնալ, պետք չի ավելի դավաճան լինել, քան դավաճան։ Մենք ոստիկանության հետ խնդիր չունենք, ոստիկանությունը այո պիտի պարտավոր է իրականացնել իր ծառայությունը, բայց այս օրերի ընթացքում արձանագրվել են դեպքեր, երբ ոստիկանները դրսևորում են իմ համար անընկալելի պահվածք։ Անհամաչափ ուժ են կիրառում, բիրտ ուժ են կիրառում խաղաղ ցուցարարների, երիտասարդների նկատմամբ։ Սիրելի ոստիկաններ, այդ մարդիկ պայքարում են նրա համար, որպեսզի այն կապիտուլանտը, որը ձեր ծառայակիցներին տարավ իմա, հիշեցնեմ Շուշիի կինոթատրոնը, Մշակույթի տան դեպքը։ Ավելին ասեմ, մեր ընկերներին բերման ենթարկող ոստիկանների ճնշող մեծամասնությունը իրենք մասնակցել են 44-օրյա պատերազմին։ Այդ ակցիան ցրող երիտասարդների վրա հարցակվելուց թող մի վարկյան հիշեն, թե ինչպես էին իրենց մենակ թողել 44-օրյա պատերազմի ընթացքում։ Առանց քարտեզների, առանց կապի միջոցների, առանց բրոնեժիլետների, զրահաբաժանումների կամ զրահաբաժանումներով, որոնք երկրկնակի երրակի անգամ ավելի թանկ էին գնվել պետ բյուջեի հաշվին եւ ուշացած։ Շատ եմ խնդրում, երբ մոտենում եք ցուցարարին, ակցիա իրականացնող երիտասարդին, սիրելի ոստիկաններ, թող ձեր աչքերի առջև գան մշակույթի տան, Շուշիի մշակույթի տան ձեր ծառայակիցների հետ կատարվածի կադրերը, թող ձեր աչքի առջև գան 44-օրյա պատերազմի ձեր մասնակցությունը, որտեղ նորից եմ կրկնում, մեծ մասը մեր ոստիկանական համակարգի այո մասնակցել է 44-օրյա պատերազմի, եւ ըստ այդ մտքի թող իրենց գործողությունները որոշի։ Ես ուրիշ ոստիկանության ասելիք չունեմ։ Շնորհակալ եմ։